Եթե մի խնդիր է, որը զարգանում է այն պացիենտների մոտ, ովքեր ունենում են մաշկային սորիազ։ Ինքը մաշկային սորիազը ուրեմն մի հիվանդություն է, որը որ զարգանում է իմունային համակարգի ոչ ճիշտ սխալ աշխատանքի հետևանքով, այսինքն զարգանում է նորից, ինչպես եւ ռևմատոլոգիական հիվանդություններ, այն պատճառով, որ իմունային համակարգը փոխանակ պաշտպանի ուղղվում է օրգանիզմի դեմ։ Մոտ 30% պացիենտներ, ովքեր ունեն մեմ սորիազ, կարող են նաև ունենալ ψորիատիկ արտրիտ, եւ իհարկե ψորիատիկ արտրիտով արդեն պետք է զբաղվի ռևմատոլոգը։ Բավականին հաճախ, ոչ միայն Հայաստանում, այլ նաև ամբողջ աշխարհում, ψորիատիկ արտրիտի սկիզբը եւ առհասարակ հասկացողությունը բաց է թողնվում, որովհետեւ եւ առաջնային ուղղակի բժիշկների կողմից եւ որոշ դեպքերում մաշկաբանների կողմից չեն տրվում պացիենտին համապատասխան հարցեր ժամանակ առ ժամանակ հասկանալու։ Միգուցե պացիենտը նաեւ ունի հոդացավեր եւ հնարավոր է ψորիատիկ արտրիտի զարգացումը, որտեղ որևէ պացիենտ, որը ունի մաշկային ψորիազ, ապահովագրված չէ նրանից, որ մեկ օր նրա մոտ չի զարգանա ψորիատիկ արտրիտ։ Ψորիատիկ արտրիտը համարվում է արտրիտներից ամենա լուրջը, կարելի է ասել։ Մենք տարբերակում ենք 5 տեսակի ψորիատիկ արտրիտ։ Մեկը շատ նման է ռևմատոիդ արտրիտին, զարգանում է դաստակների եւ ոտնաթաթերի, մանր հոդերի համաչափ արտրիտներ։ Մյուսը մենք կոչում ենք օլիգոարտիկուլյար ձև, երբ որ հիմնականում ախտահարվում են ստորին վերջույթների 2-3 հոդ միաժամանակ։ Մենք ունենում ենք սպոնդիլիտ, այս դեպքում սորիատիկ արտրիտը նմանվում է բեղձերևի հիվանդության, այսինքն անկիլոզացնող սպոնդիլոարտրիտին, եւ կարող է զարգանալ ողնաշարի անշարժություն։ Հաջորդ տեսակը, ուրեմն մեզ մոտ դաստակների դիստալ միջֆալանգային հոդերի արտրիտն է, այսինքն հեռադիր, բավականին հազվադեպ խնդիր է, եւ ունենում ենք այսպես կոչված մուտիլացնող կամ այլանդակող արտրիտ, ամենատգեղացնող արտրիտն է ընդհանրապես հայտնի բժշկագիտության մեջ, որովհետեւ ψորիատիկ արտրիտը, որը ունի այլանդակող տարբերակ, սա կարող է զարգացնել նաեւ մատների կարճացում եւ շատ արտահայտված եւ բժշկական եւ կոսմետիկ դեֆեկտ։ Ժամանակին ախտորոշելու պարագայում ψորիատիկ արտրիտը բավականին լավ ենթարկվում է բուժման, ինչպես եւ ցանկացած հոդային բորբոքային խնդիր, այստեղ ունենք բուժման երկու ուղղություն. առաջինը հանենք պացիենտին սրացումից, երկրորդը հիվանդությունը կանգնեցնենք։ Եվ եթե պացիենտը դիմում է մեզ մինչև անդառնալի փոփոխությունների զարգացումը հոդերում, մենք կարողանում ենք կանգնեցնել ռևմատոիդ արտրիտը եւ ψորիատիկ արտրիտը եւ պացիենտին սրացումից հանել եւ հիվանդությունը կանգնեցնել։ Հիմա շատ կարեւոր է հասկանալ, թե երբ կարող է այն զարգանալ ψորիազի շրջանակներում, հա։ Մենք ասում ենք 30% պացիենտները կարող են ունենալ։ Մոտ 70% պացիենտների մոտ հոդային ախտահարումը զարգանում է մաշկային ցանավորումից հետո։ Այսինքն, սա շատ կարևոր հարց է, որը որ մենք տալիս ենք մեր պացիենտներին, երբ որ անամնեզ ենք հավաքում։ Հա, հարցնում ենք, դուք մաշկային ցան ունեք, ψորիազ ունեք, եւ եթե պացիենտը ասում է այո, սա բավականին հեշտացնում է մեր դիագնոստիկ փնտրտուքը։ Մոտ 15-20% պացիենտների մոտ միաժամանակ է սկսվում մաշկի ցանավորումը եւ հոդային ախտահարումը, այսինքն պացիենտը կգա, կգանգատվի հոդացավերից, հոդերում այտուցից, եւ կացի գիտեք ունեմ մաշկային ցանավորում, կամ լինում է պացիենտին զննելիս մենք հայտնաբերում ենք այդ ցանավորումը, դրա համար մեծ, շատ մեծ նշանակություն ունի ռևմատոլոգիական խնդիր ունեցող պացիենտին զննել եւ հետազոտել ոտից գլուխ, որովհետեւ եթե մենք տեսնենք այդ մաշկի ցանավորումը, կարող է տեղակայվել գլխամաշկի վրա, ականջների հետևում, ծալքերում, եւ պացիենտը պարզապես դա չի մանա, որ նման ցանավորում ունի։ Եվ մոտ 15% պացիենտների մոտ նույնիսկ հոդային ախտահարումը կարող է առաջ ընկնել մաշկային ախտահարումից։ Հորդորս հետևյալն է. միշտ ուշադիր լինել մաշկին, բաց չթողնել ψորիազի զարգացումը, իսկ այն պացիենտները, ովքեր արդեն ունեն մաշկային ψորիազ, միշտ ուշադիր լինեն իրենց հոդերին, որովհետև որևէ ψորիազով պացիենտ ապահովագրված չէ ψորիատիկ արտրիտ չունենալուց։